Yola çalıyor. Ya hiç kendim onu gamçı. Ya dostlar ոչ ոք քրիստիանի կամ ինչ այ աշխատողին կամ այդ սրսկի կամ մի բան հանի պատություն անել նպատակով։ Իսկ բոլորը որ հիվանդանոցները գնան տարբեր շատ հեշտ կնի հանցագործ աշխարը մոդիկանա իրան վերացնի։ Առանց էլ հանցագործությունը մեջտեղ է գրավում։ Բայց ամենակարևորը էտ է, եթե դի նկատի չունեն, դե պատկերացնում եմ ինչ կլինի։ Ինչի միայն դա է ասում, այն խոսածը, որ դի քուլի ծուղի ու թվեր։ Հիվանդանոց միոպի ուղի ամբողջ որտեղ մաքուր օդ կա, մաքուր ջուր կա եւ էկոլոգիապես հարուստ հիվանդանոց է։ Շրջում են իրանց բավականությունը արտահայտում են։ Այս ծառուղիները ինքան կանանչ են ծառերը արվածա հիվանդների համար, ոչ թե աշխատողի համար։ Եթե հիվանդին չի հարգում մեր Փաշինյանը, նշանակում է իր աշխատողները դեռ ամենու ոչինչ Փաշինյանին ընդունեցին, որ լավ է մեր միջավայրը, ավելի բարձր ծառ։ Ահա գալուս ռակը, ռավինիքսան։ Եվ կոմացիա մենք սա ինտերնետից